Դուք պատերազմում ձեր որդուն կորցրել եք, որ ես խաղաղության մեջ իմ աղջկան գտնեմ։ Ու այս տունը, որտեղ դուք վարձով բնակվում եք, իմ ընկերները գնել են ձեզ համար։ Մի քանի ժամից նոր տարի է։ Ես ու Մարիան գնում ենք Տաշիրի Սարճապետ գյուղ։ Անակնկալ ունենք։ Բարձր կարելի է, Անպայման։ քանի որ ավելի լավ պայմաններով տուն չուզեցիք, ստեղ էիք հարմարված, հենց սա ուզեցիք նաև վերանորոգման համար որոշակի գումար կփոխանցվի ձեզ ու այն ինչ խոստացել էի, պահել եմ։ Ուզում եմ ընդգծեմ, որ պետությունն էլ զինծառայողների ապահովագրության հիմնադրամից փոխանցում է ձեզ 10 միլիոն արել է ու ամսական փոխանցումները արվում է, բայց այլ առաջնահերթություններ են եղել ու տան հարցը լուծել չէր հաջողվել։ Ես երջանիկ եմ, սա լավագույն նվերն է, որ իմ ընկերները կարային ինձ անեն։ 24 ժամ ծառայի պես ձեր կողքն եմ, ամուր կանգնած եմ։ Շատ շնորհակալ եմ թե ձեզ, թե հովանավորներին, որ կարողացաք օգնել մեզ։